Իրանի արտգործ նախարը երեկ գտնվել է Մոսկվայում եւ պաշտոնական հաղորդագրություններից տեղեկանում ենք, որ նա ռուս գործընկերների հետ քննարկել է այն տեսլականը եւ ճանապարհային քարտեզը, որ Իրանը ունի Արցախյան հարցի կարգավորման համար։ Գիտենք, որ արտգործ նախարը այսօր արդեն Բաքվում է, ըստ երևույթին վաղը կլինի Երևանում, հավանական է նաեւ նրա այցը Թուրքիա, այս ամբողջ վելուծելով նաեւ անավանդ պաշտոնական հաղորդագրությունը, որ եղել է Մոսկվայից հետո, ինչ դիտարկումներ կարող ենք առանձնացնել։ Կարող ենք նշել, որ այդ արտգործնախարարության ներկայացուցիչ այցելությունները Բաքու եւ Մոսկվա եւ Իրանի հայտարարությունները, որ ցանկանում են միջնորդի դերս հանձնել Արցախյան հակամարտության կարգավորման գործընթացում, նախ վկայում է Իրանի ցանկությանը հետ չմնալ տարածաշրջանային գործողություններից, այսինքն արդեն զգալով լուրջ վտանգ սեփական հյուսիսային սահմանների նկատմամբ, բացի ռազմական ղեկավարությունից, արդեն արտաքին քաղաքական ղեկավարությունը փորձեց միջամտել կամ գոնե փորձի անում միջամտել հակամարտությանը, լիարժեք տեսք ստանալու համար Իրանի առաջարկի եւ ծրագրի հետ կապված, իմ կարծիքով պետք է սպասենք նաեւ Երևան կատարվելիք այցին եւ Երևանում Արաղչի կողմից արվելիք հայտարարություններին, քանի որ նախ Բաքվում որոշ հայտարարություններ արվեցին, որոնք այդքան էլ հայանպաստ չեն, եթե բաց թողնենք տարածքային ամբողջականության եւ մնացած խնդիրները, ապա ազգային փոքրամասնությունների եւ կարգավիճակի ինչ որ շեշտադրումները ներկա Միսկի խմբի բանակցային գործընթացում եւ հայկական կողմին օգուտներից կամ շահերից չի ելնում, կամ Արաղչին կարող է դառնալ լինել Բաքվին ավելի ակնհաճո հայտարարություն անելու հետ կապված, քանի որ Իրանի կողմից դեռ լիովին այդ հայտարարության տեքստը կամ իր տեսլականը չի հայտարարվել, կամ տեսնենք Երևանում ինչպեսի հայտարարություն է անում Իրանը եւ ինչպեսի դիրքորոշում է որդեգրում Իրանը Անկարա տեղ իր այցելության ժամանակ, քանի որ եթե այս երեք պետությունները այցելության ժամանակ փորձում են միջնորդի դերակատարություն ստանձնել, ապա Անկարայում իմ կարծիքով պետք է փորձի Թուրքիային հասկանալ, որ կամ պահանջել Թուրքիայից, որ տարածաշրջանային ցանկացած գործընթացում եթե Թուրքիան ներգրավելու է, ապա պետք է հաշվի առնի նաև Իրանին եւ անպայմանորեն Իրանի հետ միասին ներգրավի ինչ որ հակամարտության կամ ինչ որ խնդրի լուծման գործընթաց։ Տարածքային ամբողջականության հարցը Իրանի հայտարարություններում միշտ անցնում է կարմիր թելի նման։ Սա այս գիծը ինչու է միշտ տարվում, զուտ այն պատճառով, որ Իրանում եւս կան տարբեր ազգային փոքրամասնության ներկայացուցիչներ, թե սա իրոք հավատամք է, այսպես ասած, իրանցիների համար։ Ճիշտ նշեցիք, որ գրեթե ողջ հակամարտության պատմության ընթացքում կա տարածքային ամբողջականության խնդիրը, սա հիմնականում կապված է Իրանի ներքին խնդիրների հետ, իր բազմաէթնիկ լինելու պատճառով Իրանը նույնպես ունի որոշակի փոքրամասնություններ կամ տեղաբնիկ ժողովուրդներ, ճիշտ է իրանական ցեղեր, բայց որոնց շրջանում կա նաև անջատողական որոշակի դրսևորումներ, որոնք նաև արտասահմանից հովանավորվելու պատճառով Թուրքիայի, չգիտեմ, Իսրայելի, ԱՄՆ-ի կամ արաբական երկրների կողմից հովանավորներու պատճառով նաև ազգերի ինքնորոշման հարցի հետ կապված խնդիրներ ունեն, եւ Արցախյան հակամարտության հետ կապված լրջորեն այդ տեսակետը պաշտպանելու դեպքում Իրանը կարող է նաև իր այդ ներքին խմբավորումների հետ խնդիրներ ունենալ, այդ պատճառով Իրանը միշտ խուսափում է այդ սահմանների խախտելու կամ որևէ ազգային փոքրամասնության կամ ինքնորոշման իրավունքի մասին խոսել։ Իսկ խոսելով Արցախա-Իրանական սահմանի մասին, Իրանի պետական շահից ելնելով ո՞ր տարբերակն է, այսպես ասած, ձեռնտու այդ տարածքների վերահսկողությունը լինի պաշտպանության բանակինը, թե Ադրբեջանինը։ Գիտենք, որ այս պահին ադրբեջանցիներին հաջողվել է որոշակի տարածքներում վերահսկողություն սահմանել։ Միանշանակ մինչ պատերազմական փուլում Իրանին ձեռնտու էր Արցախի հենց հանրապետության կողմից վերահսկող սահմանները, եւ դա եթե ոչ ամենաբարձր պաշտոնական մակարդակով բազմիցս հայտարարվել է, եւ փորձագիտական շրջանակներում եւ ռազմական ղեկավարության ոչ ամենաբարձր շրջանակներում, սակայն հայտարարվել է, որ Իրան-Արցախյան սահմանը Իրանի հյուսիսային եւ ընդհանրապես Իրանի ամենակայուն եւ ապահով սահմաններից մեկն է եղել, եւ այն իրավիճակը, որ գոյություն ուներ մինչեւ պատերազմական շրջանը, կարելի է ասել լիովին Իրանին ձեռնտու էր, սակայն այս պատերազմից հետո եւ հատկապես հաբեկչական խմբավորումների այդ տարածքը հայտնվելուց հետո Իրանում չափազանց մեծացան անհանգստությունները, նախ
իր սեփական բնակչության անվտանգության հետ կապված, այդ ԱԹՍ-ների արկերի եւ այլն հայտնվելուց հետո, իսկ ավելի լուրջ նաեւ իր երկրում անջատողական ձգտումների ու այդ ահաբեկիչների Իրանում հայտնվելու հետ կապված։ Գիտենք բազմաթիվ տեսանյութեր հայտնվեցին համացանցում Իրանն էին շեշտադրում, ցույց էին տալիս Իրանի եւ այլն ահաբեկիչները, բացի այդ շրջանում Ադրբեջանի եւ Թուրքիայի, այսպես ասած, որոշակի ժամանակավոր նաեւ երևի հաղթանակները Իրանի պանթուրքիստական խմբավորումների շրջանում ոգևորությունն առաջացրեցին, տեսանք նաև ցույցերի դրսևորումներ կամ ցույցերի փորձեր, որոնք պատժվեցին կամ բավականին արագ չեզոքացվեցին, սակայն Իրանում կա այդ անհանգստությունը, որ Ադրբեջանի հաղթանակի կամ այդ տարածքում ահաբեկիչների մշտական մնալու դեպքում Իրանի նաև տարածքային ամբողջականության հետ կապված խնդիրներ է լինելու։ Այդ պատճառով էլ հիմա բավականին մեծ թվով զորքեր են կենտրոնացած տարածքում, նաև կարող է եւ հեռահար ինչ-որ նպատակներով։ Կգնա Իրանը ռազմական գործողությունների, որովհետև տեսնում ենք, որ ադրբեջանական արկերը ընկնում են սահմանին բավական մոտ, գուցե սահմանն են անցնում, ինչ եք կարծում, կգնա ռազմական քայլերի։ Իրանը մի քանի կարմիրքից նշեց, ռազմական ղեկավարության կողմից նշվեց, որ սահմանների ցանկացած խախտում կլինի Իրանի համար կարմիրքից, եւ հատկանշական է, որ ահա այդ ԻՀՊԿ-ը եւ ցամաքային զորքերի եւ ակաութային օթային ուժերի զորամիավորումները բերվել են ոչ միայն Արցախ-Իրանական, Ադրբեջան-Իրան սահմանի երկայնքով, այլ նաեւ Նախիջևանի եւ Թուրքիայի սահմանի կողմերում են տեղակայվել, այսինքն ընդհանուր այդ երկայնքը սկսել են ավելի լուրջ վերահսկել։ Եվ եթե Իրանի հանդեպ սահմանախախտումներ գրանցվեն, հատկապես եթե դա լինի ահաբեկչական խմբավորումների կողմից, Իրանը պատասխան կտա, սակայն մտածել, որ Իրանը կմտնի լուրջ ռազմական գործողությունների մեջ, այս փուլում իմ կարծիքով անհնար է, նախ այն պատճառով, որ հենց նույն ահաբեկիչները ադրբեջանական բանակի զինվորականների շորերով են կռվում փաստացի եւ բանակի կազմում, այսինքն եթե Իրանը փորձի հարվածել թեկուզ առանց սահմանախախտումների եւ այլն, կգա կոպիտ, ասած, որ պատերազմը հայտարարում Ադրբեջանի Հանրապետության, իսկ ներկայ աշխարհակական իրավիճակում Իրանին չեմ կարծում ծեռնտու անմիջապես իր սահմաններում որևէ պետության հետ պատերազմի մեջ մտնել, եւ ընդհանրապես Իրանին ծեռնտու չէր այս հակամարտության սկսվելը, քանի որ ինքը միշտ Սիրիայում մնացած տեղերում խառնվելով ոչ անմիջականորեն կամ անմիջականորեն ձգտել է միշտ իր սահմաններից որքան հնարավոր է հեռու պահել պատերազմը, հատկապես Սունի ահաբեկիչների հայտնվելու փաստը, կարելի ասել, որ Իրանը որոշակիորեն նաև ցախողվել է իր այդ քաղաքականության մեջ, եթե նրանք հայտնվել են Արցախում եւ Իրանի սահմաններին։ Տեսեք, Թուրքիան փաստ է, որ ներգրավված է այս պատերազմում, եւ փաստ է, որ տարածաշրջանում հստակ նկարտումներ ունի։ Տարածաշրջանի մասով Ռուսաստանը նույնպես իր դիրքորոշումներ ունի, Իրանը նույնպես։ Երեք պետությունների շահերը որտեղ կարող են բախվել եւ ինչի կարող է վերածվել տարածաշրջանը։ Հիմնականում Իրանի ու Ռուսաստանի շահերը համընկնում են կամ որոշակի չափով իրար ավելի մոտ են, իսկ Թուրքիա եւ Իրանինը կարելի ասել ոչ, որևէ կերպ չեն կարող համընկնել, նախ հենց նույն ահաբեկիչների հայտնվելու հետ կապված լսել ենք տարբեր հայտարարություններ, եւ Ռուհանիի մակարդակում, եւ իր իսլամական հեղափոխության պահապանների այդ կորպուսի ղեկավարի Սալամիի մակարդակում եւ Զարիֆի մակարդակում, որ դատապարտել են ահաբեկիչների հայտնվելը եւ այլն, ճիշտ է, անմիջականորեն չեն մեղադրել Թուրքիային, սակայն կոնտեքստային առումով նաեւ Ռուհանի Էրդողան հեռախոսազրույցի ժամանակ նշվել է ահաբեկիչների թեման, այսինքն Իրանը հասկացրել է, որ գիտակցում է, որ պետության կամ ինչ ուժերի միջոցով են դրանք հայտնվել, իսկ սոցցանցերում կամ վերլուծական շրջաններում արդեն կան իր Թուրքիային մեղադրող բավականին շատ հայտարարություններ։ Իմ կարծիքով Իրանը ներկափուլում ցգտում է նախ Ադրբեջանում, արդեն հասկանալով, որ Թուրքիայի ազդեցությունը չափազանց մեծացել է, եւ կարելի ասել ընկել է Թուրքիայի վերահսկողության տակ, երևի ավելի Ադրբեջանին ավելի ակնհաճո որոշակի գործողություններով փորձում է Ադրբեջանում ակակշռել Թուրքիային, գիտակցելով նաև, եթե նայենք Իրանի տեսանկյունից, գիտակցելով, որ նաև Թուրքիայի լիակատար ազդեցության տակ ընկնելու դեպքում Ադրբեջանը արդեն լինել կորցնելու է Իրանին այդ, այսպես ասած, լավ կամ բարիտրացիական արևան լինելու կարգավիճակը, իսկ ահաբեկիչներից հետո ընդհանրապես կարող է վերածվել Իրանի համար ինչ-որ գործողությունների գոտու։ Նաև կարելի է այս ենթատեքստից նայել միջնորդի դերակատարության ստանձնելու ցանկությունը, այսինքն միջնորդությամբ նաև ցանկանում է իր ազդեցությունը մեծացնել Ադրբեջանը, որոշակյորեն իր թուրքական ազդեցության դեմ պայքարելու համար, այսինքն այս երեք մեծ պետությունների խառնվելը կարող է կամ անգծնել ինչ-որ զինադադարի, որը կամ հրադադարի, ավելի շուտ ոչ թե զինադադարի, որը տեսանք չիրականացված երեք գերտերությունների
միջնորդությամբ եւ չեմ կարծում որ Իրանի ներուժը ավելի շատ է քան ԱՌԴ-ն կամ Ֆրանսիայի ներուժը հրադադար նույն Ադրբեջանի վրա Իրանի ազդեցությունը այնքան մեծ չի հաստատ մեծ չի ավելի քան այդ երեք պետություններին որևէ հրադադար հաստատելու համար սակայն Իրանը փորձելու է կամ իր ներքին լծակներով կամ Թուրքիայի հետ անմիջական բանակցելու միջոցով ինչ որ կերպ իրեն ապահովագրել ավելի խոշոր բախումներից Աստորեն այստեղ Արցախում կրվում են այն նույն ահաբեկիչները, ովքեր որ ժամանակին եղել են Իրաքում, Սիրիայում, Մեծավոր Արևելքում, այս հանգամանքը կարծում եմ Իրանում էլ բավականաչափ լավ հասկանում եւ ընկալում են։ Եվ հասկանում եւ ընկալում են եւ պետք է հասկանան եւ ընկալեն, եթե այսպես ասենք, եւ մենք նաեւ եթե հիշենք առաջի անդրադառնանք առաջի այցին, պետք է Հայաստանում ակնկալենք Իրանից ավելի կոշտ հայտարարություն նույն ահաբեկիչների հետ կապված, այս նույն առողջից, եթե Ադրբեջանում ավելի ակնաճո հայտարարություններ է անում Ադրբեջանի հետ կապված, Հայաստանում պետք է նույնիսկ լրատվական մակարդակում, եթե Ադրբեջանում հնարավոր է արտահայտած լինի իր կարծիքը եւ դա չտարածվի ադրբեջանական մամուլի կողմից, ապա Հայաստանում պետք է արտահայտվի ահաբեկիչների հետ կապված եւ պետք է սպասենք որ դա լուրջ գործոն դառնա այսինքն ԻՀՊԿ-ն բանակը մնացած կառույցները արտահայտվել են բավականին կոշտ ու կոպիտ իրենց կարմիր գծերը նշեն սակայն արտաքին քաղաքականության մակարդակով պետք է նաեւ առաջին իմ կարծիքով պետք է ակնկալել իրենից ավելի կոշտ հայտարարություն ահաբեկիչների հետ կապված քանի որ դա եւ Իրանի համար է վտանգավոր բան լինելու եւ Ռուսաստանի համար ինչու նաեւ Ռուսաստանի համար քանի որ Կովկասում Արաֆային Սունի ծայրահեղականների հայտնվելը կարող է նաև Հյուսիսային Կովկասում, այսինքն Սունի մուսուլմանաբնակ մահմեդական ռուսական շրջաններում նաև մեծ հիշեցնել կամ վերածնել նախկին իսլամական այդ շարժումները։ Այս փաստը Ռուսաստանի համար նույնպես կարող է վտանգավոր լինել եւ ինչ-որ ահազանգող փաստ։